2018 թվականի այսօրը Փաշինյանը Գյումրուց քայլելով եկավ Երևան։ Ինչ ուզեց արեց, մեկ էլ հոп հասավ իշխանության։ Իսկ այսօր տեսնում ենք, որ բացառիկ բարձր վարկանիշի հետքը անգամ չի մնացել, ինչքան որ բարձրացել էր, շատ բարձրից կտրուկ գահավիժել են։ Գյումրու ընտրությունները Նիկոլի վրա հույս դրածներին, նրանից պաշտոն ստացածներին ապացուցեցին, հուշեցին, որ անհեռանկար զբաղմունք է այլևս հույս կապելը, եւ ինչպես քպական պատգամավորը հարբած վիճակում կիսվեց, 26-ին չեն լինելու։ Մարտի 30-ի ընտրությունները փաստեցին, որ ՔՊ-ն որպես կուսակցություն, որպես կառավարություն միացված է արհեստական շնչառության ապարատին։ Ժողովուրդը պատրաստ չէ նրանց տեսնել երրորդ ժամկետում։ ՔՊ-ականները այլևս չեն կարողանալու իշխանությունը պահել ոչ հերթական, ոչ արտահերթ ընտրություններով։ Այսօր Գյումրիում, վաղը ողջ երկրում հաղթանակի ամենամեծ շանսը ունեն նրանք, ովքեր հանդես են գալիս արմատական դիրքերից եւ առաջարկում են կտրուկ փոփոխություններ։ Իհարկե, հաղթելու շանսը կունենան նրանք, ովքեր լուրջ հակառակորդ են, ոչ թե ձևական, դրածո կամ էքսպերիմենտալ։